Լոր ջան, իմ գործերից մի հատ բան եմ ուզում ցույց տամ, մենք ստեղ պատվաստ արեցինք թխկի, այն որ կարմիր թխկի ա լինում էլի, այն էս ծաղկած ծառի, այն մյուսը, էս որ մատիս ուղղությամբ ցույց եմ տալի, ինքը շատ լավ սիրուն տերևներով թխկի էր, սա էլ ա թխկի եղել, պարզապես իրա պատվաստը ոնց որ վերևից չորացել էր, իրա բունը վայրի նորից չի վեր տվել։ Մենք հիմա ինչ արեցինք։ Իրա վայրի աչքերը, բոբոջի աչքերը վնասեցինք, մի քիչ ներքևից սկսեմ, էլի։ Այսինքն վնասեցինք, հեռացրեցինք, որ վայրի շիվը չտա, ստեղից նայեք, տենում եք, չէ, որ թազա շիվ ա տվել, մենք էսի չորացածն ա, չենք կտրել, որպեսի փորձենք պատվաստ անել։ Հիմա պատվաստի ինչի եմ ես միշտ էս շշերի պահը անում, Ժորժ ջան, ասենք ինքը, ես էլի մեկ ուրիշի նյութից տեսել եմ, շատ դուրս եկավ, արդյունքը ցույց տվեց, երկար ժամանակ ա սենց գործողություն եմ անում, էս շիշը ջերմոցային պայման ա ստեղծում, թույլ ա տալի, որ ինքը մեջը բան լինի, ոնց որ աճի բույսը, էլի, հետո ստեղ անպայման անցք ենք անում, նայեք, հարավային կողմից ենք անցք անում, դե ներքևը, այն որ ասում է հերմետիկ փակ չի, էլի, ավելորդ ջրերը դուրս ա գալի, պատվաստը արեցինք այն նպատակով, որ ճեղքապատվաստով, որ այդ նույն կարմիր տերևներով թխկին, նույն բարդության, 2/10 բարդության այգու բանը սիմետրիան պահելով, մեր գործողությունն արեցինք, ճիշտ ա, մի քիչ вообще պիտի սա հաստ լիներ, նոր ճեղքապատվաստ անենք, բայց այն որ ասում է մեր, մեզնից կախվածը անում ենք, մնում ա, այն որ ասում է բախտներս բերի, աճի, բայց հավանականությունը մեծ ա, որ կպնելու ա։ Նորմալ ճեղքապատվաստը արել ենք, շշով փակել ենք, անցքը արել ենք, որ օդ խաղա, որևէ խնդիր չունենա։ Այս էլ մեր էս պատվաստի գործերից։